Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սրվա ծրագիրն է, ադրբեջանական հայատերացությունը սահման ունե, Արևմտյան Հայաստանը նահատակն են Խոսրով Քյուրքչյան, Բարձրաստիճան Պաշտոնյանեն քինամուն Երևան Իրանա դեսպանություն հարգանքի դուրս մատուցելի հետի, Արևմտյան Հայաստանը պահպանված նշանավոր բերդերն է ամրոցն են, Արդահանա բերդը, հայը ու հայկականը, Չինաստանը Սիան քաղաքումը ծաղկացնարենի նոյի երկրից խորագրավ ցուցահանդեսապեցվալ։ Փարիզ նոր առաջ, եթե կա ոլորշ տեղադրբեջանցիկ ամրացալն, այդ մինը անկասկած հայատերության մեջին ստեղծարարությունը, ստի տեղեկան մնք թա ադրբեջանցի զինվորների բազկանշանին իրան գիրածյա, փախչում էր հայ, պիտի մռնիս ուժասպար։ Այլ խոսքով, եթե հայը հանդիպի ադրբեջանցում, պիտի միանգամից ծնգիկյա, կամ էլ իրան սպանվե։ Ակնհայտ ավեր ադրբեջանական ղեկավարության գիտակցության մեջին 1915 թվականի ցեղասպանության ուսորվա միջև պատմական լուրջ շարունակականություն կա։ Խոսրով Քյուրքչյան, Խարբերդ հայտնի մետաքսագործ Գրիգոր Քյուրքչյանի տղանը, նախնական ուսումը ստացալ Խարբերդ, հետո 1883 թվականին Միգել Լեոն ու Միտարի ուսումնասիրալ մետաքսագործություն, 1884 թվականին անհրաժեշտ մեքենան է գնելավ ետ ատարալ Խարբերդ, վերազինալա հոր գործարանը ու ստանձնալա գործարանի տնօրինությունը, 1895 թվականին գործարանը ավերվալա թուրք հրոսակներին ցերքավը, ընտանիքին վերահաս վտանգից փրկելի հետի առերևույթ ընդունալա իսլամը, հյուրան հաջողվալա կնգանա երկու տղորց ու ուղարկե Ամերիկա, հասկանալա վեր ինքը իսլամ ընդունելավ ժամանակ աշահելու, թորքերին դաժան հաշվե հարդարը տսնելի հետի, թորքերը ուրան կացնավն սպանալ, հայրի դեմ իրականացված ցեղասպանության զոհ։ Արևելյան Հայաստանը Բարձրաստիճան Պաշտոնյանեն քեցալին Երևանա Իրանա դեսպանություն հարգանքի դուրս մատուցելի հետի Իրանա նախագահ Այաթոլլա Սեյեդ Իբրահիմ Ռայիսի, արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանի ու ուղղաթիռում գտնվող ուղեկցող Պաշտոնյանների ողբերգական մահվան կապակցությամբ։ Նշենք, վեր նախորդին Իրանա դեսպանատունը հաղորդագրություն էր տարածած, նշելավ էր Իրանա Իսլամական Հանրապետության դեսպանատանը մայիսի 22-ից 23-ին պեցվելու ասքոմ Մայցյանշտեղ հնարավորինեն գրառում կատարել է։ Իրանա նախագահ Իբրահիմ Ռահիսին ու իրան ուղեկցող անձանց ուղղաթիռի ողբերգական վթարից հետո Իրանը շարունակում է ցավակցություն ստանալ բարեկամ երկրներից։ Երևանում Իրանա փոխդեսպան Բահրամ Թոհերին լրագրողներին հետ ճեպազրույց ունեցալ նշալավ էր Իրանա նախագահ Իբրահիմ Ռահիսին ու իրան ուղեկցող անձանց ուղղաթիռի ողբերգական վթարանը, եթե Իրանը շարունակում է ցավակցություն ստանալ բարեկամ երկրներից։ Շատ ցավալի ու ծանր դեպք է տեղի ունեցալ Իրանա ժողովրդին հետի։ Այդ դեպքը տեղի ունենալան է, եթե մենք մեր բարեկամ երկրներից ստանում ենք ցավակցական ուղերձներ, ցավակցական ուղերձներ ենք ստանում նաև մեր ազնիվ բարեկամ Հայաստանի ժողովրդի ու կառավարության կողմից։ Ես դեսպանի, ինչպես նաև դեսպանատան սաղ անձնակազմի կողմից շնորհակալությունում հայտնում Հայաստանի ժողովրդին ու կառավարությանը այս զորակցության հետ ու Հայաստանի ժողովրդի մաղթում խաղաղություն, բարգավաճում ու ծաղկման օրեր, ասալ փոխդեսպանը։ Արդահանա բերդը կոչվալ նաև քաջած բերդ, գտնվում է պարսպապատ քաղաքի կենտրոնում, պեցիրու դժվարամաչելի ժառաբլրին իրան, գոյություն ունե հնագույն ժամանակներից, 9-րդ դարում անցալ բագրատունիներին, վերջիներս վերափոխալու ավելի են ամրացրալ բերդը, 11-րդ դարում արդահանա բերդը գրավալն վրացական զորքերը, 1236 թվականին բերդին տիրալը մոնղոլն են, 1266 թվականին բերդը հնցալա Սամցխե Սաադ Բաքո վրացական իշխանությանը, 15-րդ դարի սկզբին արդահանա բերդը նվաճվալա Օսմանյան կայսրության Սուլթան Սուլեյման առաջնի կողմից, 1555 թվականին տարալա Ախալցխայի Փաշայության Արդահանա գավառին կենտրոնը, 1828 թվականի օգոստոսի 22-ին ռուսական զորքերը գրավալն Արդահանա բերդը ու կիսավերակն սարքալ, 1829 թվականի սեպտեմբերի 2-ի Ադրիանոպոլիսի հաշտության պայմանագրով Արդահանա բերդը նորից վերադարձվալ Թուրքիային, 1877 թվականի մայիսի 5-ին ռուսական զորքերը նորից գրավալն Արդահանա բերդը, 1877-ից 1880 թվականին ռուս-թուրքական պատերազմի վախտը, ինչպես Արդահանի բերդն դիել սաղ Արդահանա շրջանը միացվալա Ռուսաստանի մտնելավ Կարսա մարզի մեջը, 1918 թվականի մարտի 6-ին անդրկովկաս արշավող թուրքական զորքերը գրավան Արդահանը, 1919 թվականին Գարնանը Արդահանը հայ-անգլիական զորքերի կողմից ազատագրվալա ու միացվալա Հայաստանը Հանրապետությանը, 1920 թվականի նոյեմբերին էր Քյազիմ Կարաբեկիր Փաշայի գլխավորած թուրքական զորքերն ընդագրավալ։ Ուտելիքների մշակույթը անկասկած կարևոր դեր է խաղանում ազգային ինքնության ու սաղ հասարակարգի ձևավորման գործումը։ Արևմտյան Հայաստան շատ պեն է կապված լեգենդների կամ պատմությունների հետ, վերոնք լրացնում են ազգային խոհանոցը։ Մեր խոհանոցին խորը նշանակություն ընտան մեր սարերը, կետերը, լճերը, ծիրանա, նորնը, խաղողնա, կինին, լավաշը, սաղ ավանդույթներն որոշում մեր աշխարհանկալումը ու մեր ազգինելը։ Եվ այս ամբողջ համակարգում սննդի մշակույթը իրոք առանձնահատուկ ու կարևոր, չնայած վեր օկուպանտ թորքերը 2011 թվականին
թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի Հարիսան Գրանդ Սալոնը որպես թուրքական ազգային ուտեստ, տա մնում է հայկական։ Հարիսան համար Վալան Նավասարդյան ուտեստ։ Հարիսան սաղ քշեր իփելը Նավասարդ ամսի 1-ին, հիբը հայերը համաժողովրդական կանտոնախմբությամբ նշան գյուղատնտեսական տոնը։ Հարիսան ցիսական ուտեստինելուց բացի նաև դասվալա զորած ուտեստերի դասին։ Այդ շիլայա նման ուտեստը իլալա հայոց բանակի հիմնական ուտեստների անմինը, որովհետև շատ սննդարար ուոնը օգտակար հատկություն է։ Հարիսան որպես ուտեստ մզ դերը խաղացավ մուսալերան ինքնապաշտպանության վխտեն, որովհետև լերան լանջին պաշտպանվող մուսալերցիներին ուրիշ բան չլալ ուտելի բացի ցորերից ու կյառան մսից։ Ու Հարիսան փրկալա իրենց։ Ներկայիս մուսալերշենը հիմնելան է ետը ամեն տարի սեպտեմբերի 3-րդ կիրակի օրը ստեղ Հարիսային իբում ու նման կերպ նշումը մուսալերան հաղթական ինքնապաշտպանությունը։ Հարիսան իբելի իրավունք ունեն մենակ 14 մուսալերցի ընտանիք, ու այդ իրավունքը ժառանգաբար հնցնում է հորից որդուն։ Բայց վեր ՅՈՒՆԵՍԿՕ-ն Հարիսան ճանաչելա որպես թուրքական ազգային կերակուր, սա արդեն գնահատվելա որպես սխալ որոշում, որովհետև հայերը Հարիսային իբել հալամ այն վխտեն, վեր թուրքերը հալամ որպես ազգ ձևավորված էլ չեն լասկի։ Բացի դրանից, իրանք կայել չեն Հարիսա ունենան, որովհետև իրանք ծանոթ չեն լալ հացահատիկին, տվյալ դեպքում ձավարին։ Չինաստանա Շենսի նահանգին Սիան քաղաքումը թանգարանների միջազգային օրը պեցվալա ծաղկած նռենի Նոյի երկրից խորագրավ ցուցահանդեսը։ Ներկայացվալա Երևանա պատմության թանգարանի հավաքածուի 94 բացառիկ ցուցանմուշ 18-ից 20-րդ դարիի ավանդական տարազ, գորգ, արծաթյա զարդեր, ասեղնագործություն, սպասք։ Ցուցահանդեսը կազմակերպվալա Հայ-Չինական գործընկերության կենտրոն ՀԳ-ի կողմից Երևանա պատմության թանգարանի ու Չինաստանա ժողովրդական հանրապետության Սիանի թանգարանի միջև կնքված համագործակցության պայմանագրի համաձայն։ Ներկային իրալ պաշտոնական հյուրեր, արվեստագետներ, մշակույթի գործիչներ, այցելուներ։ Պեցման օրվանի ցուցահանդեսի օրական այցելուների թիվը գերազանցավ 10,000-ը։ Պեցման առողջությանը յետը Երևանա պատմության թանգարանի փոխտնօրենը երկու ժամ դասախոսությունը արալ ու ներկայացրալ Հայաստանը ու Երևանի պատմությունը մշակույթը։ Նշենք, վեր Չինաստան հայկական մշակույթի ցուցադրությունը մեկնարկան հալամ հունվարին Նինբոյի թանգարանից։ Ցուցահանդեսը կգործի մինչև օգոստոսի 18-ը հայ-չինական մշակութային համագործակցության շղթայում շարունակելով կարևոր ավանդույթներ։ Սիրելի հայրենակիցներ, սորվա այդի այսքան ընկնախատեսալ շնորհակալություն ուշադրության հետի պնդկացիք։